Մարտիկին Մկրտչյանի շարունակ սադրիչ բովանդակազուրկ եւ անմակարդակ խոսակցությունների հետևանք է։ Եվ մի հատ լրեք Տիկին Մկրտչյան, խնդրում եմ։ Պարոն Աղաջանյան, խնդրում եմ որակումներից զերծ մնալ։ Շատ լավ։ Դուք լրեք, խնդրում եմ։ Բովանդակությանն եմ։ Դուք բովանդակության մասին։ Լրություն տալի ջում։ Պարոն Գապրելյան։ Պարոն Մկրտչյան։ Ահա Տիկին Մկրտչյանը։ Եվ Պարոն Գապրելյան, նստեք, խնդրում եմ։ Նաև անդրադառնալով այսօրվա տեղի ունեցածին, ես ուզում եմ արձանագրել, որ տեղի ունեցածը եւ մասնավորապես այն, որ բանախոսի ելույթի ընթացքում պարոն Օհանյանը շիշե շպրտում բանախոսի ուղղությամբ, դուք չեք պատկերացնում, թե դա ինչ, դրանով ինչ նախադեպ եք ստեղծում պարոն Օհանյանը։ Եվ ուզում եմ այստեղ կոնկրետ կոնտեքստը շատ հստակ լինի։ Մենք գործ ունենք, հարգելի գործընկերներ, մի ընդդիմության հետ, որը 8 ամիս շարունակ բոլոր հնարավոր հարթակներում լկտի բառապաշարով խոսացել եւ մեղադրել եւ հայհոյել է մեզ եւ ժողովրդին։ Եվ պարզվում է, որ այս ամբիոնից խոսելով պաշտպանության նախարարությունում կոռուպցիոն երևույթների մասին եւ դա որակելով որպես դավաճանություն, այստեղ կանգնած բանախոսը շիշ է ստանում իր ուղղությամբ։ Պարոն Օհանյան, դուք չեք պատկերացնում, թե դուք ինչ նախադեպ եք ստեղծել։ Եվ սա ամենևին ձեր օգտին չի։ Ես ցավով պետք է արձանագրեմ, որ երեկվա վարչապետի ծավալուն ելույթից հետո չհետևեցին բովանդակային քննարկումներ, չնայած որ դրա նախադրյալները միանշանակ կային եւ այդ թվում մասնավորապես արտաքին քաղաքականության ոլորտին առնչվող հատվածում։ Բայց քանի որ քննարկումը տեղի չունեցավ, ըստ էության բովանդակային հուն չանցավ, ես հարկ եմ համարում անդրադառնալ որոշ դրվակների, ինչպես նաեւ ընդհանուր փորձեմ իմ կարծիքները եւ իմ պատկերացումները ներկայացնել ստեղծված իրավիճակի վերաբերյալ։ Եվ ինձ համար ամենատրամաբանական բացատրությունը հարցի, թե ինչու մեզ մոտ այնուամենայնիվ բովանդակային քննարկումներ չեն ծավալվում, կայանում է հետևյալու, որ մեր եւ մեր ընդդիմադիրների առհասարակ քաղաքականությամբ զբաղվելու շարժառիթները տրամագծորեն տարբեր են։ Որովհետև եթե մենք ամեն օր գալիս ենք աշխատանքի ունենալով զարգացող ազատ եւ երջանիկ Հայաստանի տեսլականը եւ ունենալով կոնկրետ ամենօրյա Հայաստանի առջև ծառացած խնդիրների լուծման հրամայականը, ի տարբերություն մեզ, մեր գործընկերները գալիս են այստեղ ըստ էության ոչ ավել ոչ պակաս, քան վնաս տալու եւ բացարձակապես այլ օրակարգով։ Իսկ իրենց օրակարգը ըստ իմ պատկերացումների հետեւյալն է։ Ինչու են, ահա, մեր ընդդիմադիր գործընկերները, հաշվի առնելով իրենց կուսակցությունների նախագահների անցած ճանապարհը, ուզում վերադառնալ քաղաքականություն եւ հայտ ներկայացնում իշխանության ղեկը ստանձնել։ Կա երկու պատճառ։ Առաջինը դա վերականգնել այն կոռուպցիոն համակարգը, որը 20 տարի շարունակ գործել է եւ որի գոյության պայմաններում կամ հետագայում արդեն որի բացակայության պայմաններում նրանք զրկվել են այդ կոռուպցիոն համակարգից սնվելու հնարավորություններից, եւ երկրորդը, որ ավելի կարեւոր է իմ կարծիքով, դա որպեսի պատասխանատվությունից խուսափեն։ Եվ սա ամենակարևոր հանգամանքն է իմ կարծիքով եւ ամենակարևոր շարժառիթը, թե ինչու են մեր գործընկերները զբաղվում քաղաքականությամբ։ Այս համատեքստում պետք է վերհիշեմ նոյեմբերի 9-ի գիշերվա իրադարձությունները, երբ վարչապետի գրառումից
բառացի վարկյաններ անց կառավարության շենքը շրջապատվեց կասկածելի խմբակների կողմից, որոնք հետագայում պարզվեց, որ մերձ դաշնակցական, մերձ հանրապետական և մերձ քոչարանական բանդաների ներկայացուցիչներ են, ովքեր ի դեպ այս պահին անցնում են տասնյակ քրեական գործերով։ Եվ սա փաստ է, հարգելի գործընկերներ, փաստ է, որ ձեր կողմնակիցները հանցագործներ են։ Եվ գիտեք, եվ շարունակելով միտքը, ուզում եմ ասել հետևյալը. Ինչով էր պայմանավորված այս կազմակերպված հարցակումը, հենց դրանով այս կազմակերպված հարցակումը պայմանավորված էր նախկին իշխանությունների դավաճանական, այդ թվում նաև գործողությունների պատասխանատվությունից խուսափելով։ Եվ որքան բարձր նոյեմբերի 9-ից հետո գոռում էին դավաճան, հողատու և այլ, այնքան գիտակցում էին, որ սլակները դեպի հենց է ուղվում։ Եվ ինչպես վարչապետի երեկվայրի ելույթում արձանագրեց ժողովուրդը վերջին համապետական ընտրություններով, շատ հստակ արձանագրեց, թե ով է հողատուն և ով դավաճանը։ Չեմ կարող նաև չանդրադառնալ կոնկրետ մի քանի դրվագների, որոնք որ երեկվա մի քանի ելույթներում հնչեցին։ Նախ պարոն Վարդևանյան այստեղ է, բարեբախտաբար, պարոն Վարդևանյան, դուք հաճախ խոսում եք ձեր իրավական գիտելիքների մասին և այդ ֆոնին փորձում նսեմացնել բանախոսների իրավական գիտելիքները, ես առաջարկում եմ մի քիչ ավելի համեստ գտնվեք և այդպես ուսուցողա քամարական տոնայնությունից հրաժարվեք, եթե ուզում եք բովանդակային և մասնագիտական քննարկում ունենաք, կարծում եմ պարոն Վարդանյանի հետ կունենաք նման առիթներ։ Պարոն Գեղամանուկյանը երեկվայի հարցի ժամանակ վարման կարգով ձայն խնդրեց, թե ինչով էր դա վարման հատկարքի հետ կապված, պարզ չի, բայց վարման կարգով ձայն ուզելիս եւս մեկ անգամ կարծես կոնկրետ պատվեր ստացած, որ այդ միտքը պետք է արտահայտի, ասաց, որ ամբիոնի մոտ կանգնած անձը միևնույն է դավաճանը և հողատու։ Գեղան Մանուկյանը, ով առհավետ մնալու է իր տխրահրճակ գրառման ազդեցության տակ, և ինչպես պարոն Աշոտյանի դեպքում Աշոտյանը ասոցացվում է կոնկրետ այլ եզրույթի հետ, ես վստահ եմ, որ պարոն Գեղան Մանուկյանը ասոցացվում և ասոցացվելու է այլ եզրույթի հետ, որը որ մասնավորապես նրա կողմից ուղված էր 670,000 մեր ընտրողներին։ Եվ ուզում եմ նաև ասել, որ ևս մեկ անգամ արձանագրել, որ ժողովուրդը արդեն տվել է